դուք դիտում եք Arm Comedy մարդամոտ եւ մարդամետ հաղորդումը։ Այսօր պատրաստել ենք մի չքնախ թողարկում, չեմ թաքցնի դա։ Թողարկում, որտեղ կտեսնենք չարն ու բարին, թացն ու չորը, թթվաշն ու կիսաքաղցրը։ Ու դե հուսով ենք կտեղավորենք նաեւ մշակույթի նախարարի հետ մեր հարցազրույցը։ Հա, հուսով ենք։ Դիտեք այսօրվանի մեջ։ Բայց կտեղավորենք, չէ՞, այդ հարցազրույցը։ Երկորա, չէ՞, արդեն ստացում։ Հուսով եմ, հուսով եմ, հուսով եմ։ Մեգա ֆուտբոլային հանդիպում ազգային ժողովի թիմը ընդդեմ լրագրողների։ Բացահայտում ենք Վենետիկի հանձնաժողովը։ Կարլը հանդիպում է հրաշալի շնիկին, աստերջացված է, բայց հղի։ Միասին պարզում ենք, երբ է բացվելու մեր սիրելի կրկեսը։ Ձեր ուղարկած բոց վերնագրերը։ Եվ իհարկե հարցազրույց մշակույթի նախարարի հետ։ Այ մեզ հաճախ հարցնում են, տղաներ, ինչի մի օր չեք անդրադառնում Չեմպիոնների լիգային, անդադ քաղաքականություն, քաղաքականություն։ Հիմա ինչ պետք է ազգային ժողովը թողնենք Չեմպիոնների լիգայից խոսենք։ Այսօր հեչ պարտադիր չի ազգային ժողովը թողնել։ Ինձ ամենաշատը բացվում է, որ Չեմպիոնների լիգայի հիմնը մենք չենք դրել այդ վիդեոյի վրա, այլ հենց իրանք։ Եվ այսպես հերթական լրագրողները ընդդեմ պատգամավորների հանդիպումներ։ Դե նախ խաղից առաջ պետք էր մի քիչ տականալ, մի քիչ այնպես հոգեբանական ճնշում գործադրել հակառակորդի վրա։ Ինչ ճնշում, սպառնում են, էլ երբեք հարցազրույց չտան։ Չէ, ինչի, ուղղակի էս ֆիքս տուլանում են, էլի մի քիչ գնդակով։ Միչև Ֆարմանյանը ամեն ինչ չփչացրեց։ Հալավ պատահական դուրս թշեց։ Հետ բերեք, տեսեք ոնց է 21 խաղում։ Լավ, վերջ, սկսենք խաղը։ Դե նախ խոսեց ազգային ժողովի թիմի հպարտությունն ու պարծանքը։ Էդուարդո Ռոնալդուն, Լիոնել Շարմազանովը, Էդրիխ Մխիթարյանը։ Մեր թիմն էլ վատը չի։ Ֆիզիկական նորմալ, կոնկրետ ես 10 կիլո արդեն գցել եմ, տղաներն են նորմալ պատրաստենք։ Տեսնենք, ամենակարևորը ին վիճակն է, մի քիչ բարդ։ Համ թիմի ավակ եմ, համ խաղացող, համ մարզիչ դժվարանելու։ Հա, էլի, ես էլ ասում եմ, ի՞նչն է փոխվել, 10 կիլոն իհարել է։ Դե ահա որ ստրեսային է փոխոսնակի աշխատանքը։ Բայց գիտես ինչը դուրս եկավ, այ չնայած այդքան պարտվել են, չէ՞, լրագրողներին, բայց չոր արդարացումներ չի փնտրում, չի ասում իրանք պրոֆեսիոնալ են, բան։ Որտեւ լեգոնունն էլ հավանան, իրանք բոլորը կամ նախկին սպորտսմենները գոնե սպորտային քաղաքական մեկնաբաններ չեն, էլի։ Որ ասեք լեգոնները պարտվեցին, ես չի որ ազգային ժողովում հավատարմագրված լեգոններին ենք պարտվել։ Իրենք պրոֆեսիոնալ թիմ են եւ ամենակարևորը ֆուտբոլում կա խաղացվածության խնդիր։ Իրանք խաղացված են, Սիգրնը կոմանդա։ Լավ, հիմա խնայելով բոլորի ժամանակը անցնենք առաջ ու միանգամից հայտարարենք հաշիվը։ Ինչ անհավ ֆուտբոլային մեկնաբան կներ միանգամից հաշիվը։ Լավ, ուզում ես դիտենք խաղը։ Ընդհանրապես մի ժամ 20 րոպե է, եթե ոչ մի տեղ չշտապեմ։ Լավ, օքեյ, հաշիվը։ Եվ այսպես հաշիվը 14-2 հոգուտ լրագրողների։ Լավ, տես չեն հայտարարում տես բաները, մի օր գնա։ 14-2 հոգուտ լրագրողների։ Մի օր բասկետբոլ էին խաղում, թե ֆուտբոլ։ 4-2 բասկետբոլ, հա։ Չէ, ֆուտզալ էր, անկախ ֆուտզալ էին խաղում, բայց հա 14 գոլ մի քիչ մեկա շատ է։ Ահա նկարագրելի շատ է։ Օմոչելու աստիճանը շատ է, ժողովուրդ ջան։ Չէ, այսպեսի հաշիվ չենք, ես չի ակնկալում։ Նաև մեր սխալների պատճառով 3-0-ից հետո խաղը կորավ։ 3-0-ից հետո խաղը կորավ, տղաները խառնվեցին։ Դա տենց լինում է։ Բրազիլիան էլ է Գերմանիան 7-1 պարտվել։ Դե պաստորեն առաջին անգամ Հայաստանում Բրազիլիային վայել ֆուտբոլ։ Ֆուտզալ։ Էդ ի՞նչ է։ Մինի ֆուտբոլ է ոնց որ ֆուտզալը կոչվում։ Օկեյ, ես չեմ պատրաստում այս տարիքում նոր բար սովորել ֆուտզալ։ Գիտեք ինչ, ամեն ինչ նրանից է, որ ընդդիմությանը չեն խաղացնում։ Այո, պահանջում ենք, որ ընդդիմությունն էլ մանրից մտնի այս հավաքական, դրա համար երկու պատճառ կա։ Նախ համերաշխության լավ գեղեցիկ նշան կլինի, երկրորդն էլ Լևոն Զորաբյանի շորտիկով կտեսնենք։ Ինչ ես ուզում Զորաբյանի շորտիկով տեսնել։ Դե Դե Կարեն Ավակյանին տեսել ենք, անարդար է իրան չտեսնենք։ Ինչ որ զուտ է տա։ Ես չեմ կարծում, որ կարիք կա արեստական բաժանենք ընդդիմադիր իշխանամետ։ Մենք բոլորին հրավիրել ենք կարծես ընդդիմադիրների հետ, չէ՞, բայց լրագրողների հետ սիրով։ Ընդդիմադիրները մերոնք են։ Դե ասենց հավաքականը ոդկի չի կանգնի։ Բայց ախր ո՞րն է տենց վատ հաշվի պատճառը,
Eli Farmanyan-ը վատ խաղաց։ Այն սկզբից էլ էր, չէ, անտանելի վատ էր տշում։ Ամենայն դեպս մենք էլ ունենք մի 5-6 գոլային։ Եվ երկու հատ ես փչացեցի, մի 6-7 Ֆարմանյանը։ Ինչ ցնա մարզիչին փոխելու ժամանակն է։ Ես լսել եմ Բեռնար Շալանդը հիմա կակրաս առանց գործա։ Օ, չէ, միրո պետենս կարող 16-ով երկու պարտվեն։ Ուրիշ տեխնացու չկա։ Հնարավոր է Հերմին Աղդալյանն էլ դեր։ Ոչ, Հերմին Աղդալյանը ավելի հնարավոր է թիմի գլխավոր մարզիչ։ Ասում եք Հերմին Աղդալյանը, հա։ Դե առաջում չենք ստորագրում այդ առաջարկի տակ։ Կողքից փնտրենք, ամեն դեպքում փնտրենք դա։ Իսկ լրագրողներին շնորհավոր։ Բայց Հերմին Աղդալյան կարող է շատ լավ էլ մարզիչ լինել, ինչի՞ համար դու դենս միանգամից։ Ա, կանանց իրավունքների պահով ես ասում։ 3-4 հատ կոնվենցիա խախտեցիր միանգամից։ Ստորագրենք։ Ստորագրենք սրա տակ։ Այսօր խոսենք իմ ամենասիրած հանձնաժողովի մասին։ Էթիկայի։ Չէ, չէ, տնտեսական մրցակցության Շաբոյանինը։ Հա, ո՞վ է մեկն այն ամենասիրածը։ Okay, երկրորդ ամենասիրած հանձնաժողովի մասին Վենետիկի հանձնաժողովի։ Վենետիկի հանձնաժողով չեմ լսել։ Ո՞նց չես լսել։ Ոնց, ինչ որ մեկը հիշատակել, հա՞ դա։ Ինչ որ մեկը, ինչ որ մեկը։ Վենետիկի հանձնաժողովը։ Վենետիկի հանձնաժողովը։ Վենետիկի հանձնաժողովից։ Վենետիկի հանձնաժողով։ Վենետիկի հանձնաժողովը։ Վենետիկի հանձնաժողովը։ Վենետիկի հանձնաժողովը։ Վենետիկի հանձնաժողովը։ Հա, Վենետիկի հանձնաժողովը։ Հա, բայց երևի լավ չարտասանեցի սկսել։ Հա, այ դա հա, դա ամենահաճախ հնչող անվանումն է բոլոր քաղաքական գործիչների մոտ։ Փորձենք հասկանալ, ինչ է անում այդ հանձնաժողովը, ով այլ է, ինչ այլ է ընդհանրապես։ Ակնհայտ է, որ Վենետիկի հանձնաժողովը իր որոշումներն ընդունում է նաև հիմք ունենալով ՀԱԿ ԺՄԻԳ-ի։ Հոբ մի վարկան դեռ Վենետիկը չենք մարսել միանգամից ԺՄԻԳ ակող պետք չի մեզ անել։ Լավ, եթե կարճ, ապա Վենետիկի հանձնաժողովը մասնակցում է ընտրական օրենսգրքի մշակման գործերին։ Օրելի թեման, ինչ կարող։ Դե այսօր փորձենք, չգիտեմ, Վենետիկի վրա շեշտը դնել։ Վենետիկ։ Լավ, եւ այսպես Վենետիկի մասնակցությունը մեր օրենսգրքի մշակմանը միանշանակ չի ընդունվում։ Դա 2003 թվականներն է, երբ որ Վենետիկի հանձնաժողովը իրավական դիրքորոշում հայտնեց առայն, որ հրապարակել չի կարելի, որովհետև դա գաղտնիության հետ է կապված։ Դրանից է այս սկսել այս ամենին։ Մի կաթիլ պարզություն, խոսքը ընտրողների ցուցակի հրապարակման մասին է։ Բայց դա մի քիչ ձանձրալի է։ Եվ սեքսի։ Բայց ավելի շատ ընտրողների ցուցակների, չէ՞։ Հա, սեքսի մասին համարաբան չկա։ Հիմա ինչ ենք անելու։ Հիմա մենք սա պետք է նույն Վենետիկի հանձնաժողովին ասենք, դուք շարունակում եք պնդել այդ տեսակետը, թե ոչ։ Հմ։ Իսկ այդ ընթացքում ընդդիմությունը, հոփ, ավելի պոլիտկորեկտ։ Այդ ընթացքում ընդդիմություններից մեկը մեկնաբանում է Վենետիկի դերը։ Կարևոր մի փաստաթուղթ որ պատրաստել են, նրանք սկզբից ուղարկել են թաքուն առանց մեր քաղաքացիական հասարակության եւ ընդդիմության հետ քննարկել, ուղարկել են Վենետիկի հանձնաժողով, ինչ որ ժամանակ հետո ստացել են հավանությունը դրա համար եւ դրանից հետո նոր եկել են ներկայացրել են դա հասարակությանը ու երբ որ մենք ինչ որ պահանջներ ենք ներկայացրել, նրանք ասել են, գիտեք ինչ, արդեն հավանությունը տրված է Վենետիկի հանձնաժողովի կողմից։ Թաքուն, թաքուն գիշերով են ուղարկել։ Բա հիմա չլինի ուղղել, քննարկել նորից դա։ Դե վերջերս հանդիպեցին մերոնք։ Վենետիկ ենք, Վենետիկոնց հանդիպեցին։ Նրանք հետաքրքրվում էին, որն են մեր հիմնական մտահոգությունները եւ կետերը, որոնք վերաբերվում են ընդհանուր առմամբ ընտրական գործընթացներին։ Մենք իրենց ներկայացրեցինք մեր հիմնական սկզբունքները, որով պետք է առաջնորդվի այս ընտրական օրենսգիրքը, եւ ասացինք, որ ներկայացված նախագիծը նախ չի քննարկվի ընդհանուր առմամբ որևիցե շահագրգիր կողմի հետ։ Պես ճակտն էլ ասացին, չեն քննարկել ոչ մեկիս հետ, մենակ ձեր հետ։ Լավ, մի խոսքով գործընթացը գնում է ու ահագին մարդ այս օրերին խոսում է Վենետիկի հանձնաժողովի մասին։ Ահագին չէ։ Բա։ Բոլորը։ Ի վերջո Վենետիկի հանձնաժողովի հետ ինչ եզրահանգման եկավ ձեր բանակցությունները։ Փոխշահավետ քննարկումներ են եղել։ Շատ փոխշահավետ քննարկում։ Ուրիշ մտքեր։ Ես կարծում եմ դրա մասին Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը ունեցել է շատ հստակ դիրքորոշում, որը մեծապես համաուղիչ է Վենետիկի հանձնաժողովի եւ ԵԱԿ ԺՄԻԳ-ի նախկինում տված փորձագիտական եզրակացություններին, ոչ թե Հայաստանում, այլ առհասարակ ստորագրված ցուցակների հրապարակման խնդիր։ Ախեր ինչու է մի գեղեցիկ հրաշալի քաղաքի Վենետիկի ինչ-որ մարդկանց խումբ
Այդքան կարևոր մեզ համար։ Իրոք, ավելի տրամաբանական կլներ, եթե Վենետիկի հանձնաժողովը խորհուրդներ տար ոչ թե օհնդրական օրենսգրքի, այլ գանդոլաների մասին։ Ու, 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 գանդոլաների։ Այդ նավակները իրանց կանալներով սկսվում են, հա։ Լավ, լավ։ Մի հատ ուղղակի զգանք, թե որքանով ենք տարված Վենետիկի հանձնաժողովով։ Դիտենք մեր Կարլի Իսպոլնյատ կոլաժը այս թեմայով։ Վենետիկի հանձնաժողովը, Վենետիկի հանձնաժողովը, Վենետիկի հանձնաժողովի, այ Վենետիկի հանձնաժողովը, Վենետիկի հանձնաժողովը, Վենետիկի հանձնաժողովը, Վենետիկի հանձնաժողովի, Վենետիկի հանձնաժողովի, Վենետիկի հանձնաժողով, Վենետիկի հանձնաժողովի, Վենետիկի հանձնաժողովը, Վենետիկի հանձնաժողովը, Վենետիկի հանձնաժողովը։ Բա իսկ մենք նաև ունենք փոքրիկ Կարլի ռեպորտաժ, որտեղ նա զրուցում է Վենետիկի հանձնաժողովի նախագահի հետ։ Նկատի ունի Կարլի փոքրիկ ռեպորտաժ, ոչ թե փոքրիկ Կարլի ռեպորտաժ։ Ավելի շուտ փոքրիկ Կարլի փոքրիկ ռեպորտաժը, հա, տենց ասենք։ Եվ այսպես ձեզ բոլորը սիրում են, ինչու։ Որտեւ մենք Վենետիկի հանձնաժողովն ենք, Կարլ, Վենետիկի հանձնաժողովը, հասկանում ես, դրաման էլ սիրում են։ Ընդհանրապես, բայց այնպես որ սիրում են, ամեն հարցով զանգում են, ժողովուրդ ջան, անհարմար է, այն օրը էլ իշխանությունից մեկը չեմ ուզում անուն ասել, Դավիթ Հարությունյան, զանգում ասում է, iPhone-ս ջնջվել է, ինչ պետք է անենք, որ վերականգնեմ iPhone-ից, iCloud-ից ո՞նց են բանում։ Այն մենք էլ մեր գործերը ունենք, ես օրինակ հիմնական գործս կա։ Լավ, կասեք ընտրական օրենսգրքի մասին, հա, հիմա դուք կողմ եք, որ հրապարակվի արդյունքները։ Լավ, մի ուրիշ հարց։ Օրինակ առաջին գիշերվանից հետո կողմ եք, որ առաջին գիշերվա արդյունքները հրապարակվի։ Չէ, այ մար չգիտեմ։ Դժվար է ինձ պատասխանել հարցին, որովհետև ախր այդ իմ գործը, ես սովորական կադաստրի աշխատող եմ, Վենետիկում գործը ունեմ, գնում եմ տուն գործի, չէ, ամեն օր պես զանգում են, ինչ որ անկապ հարց են տալի, հասկացեք, ես կյանք ունեմ, կյանք։ Չեմ ուզում ամեն անգամ ինչ որ ներգրավեմ ամեն մի հարցով Հայաստանում։ Վենետիկը շատ հետաքրքիր տեղ է։ Նեցա որ ես ամբողջ Վենետիկը ինքս չեմ տեսել։ Կուզնա մի քիչ մանգալ, ֆրֆրալ, մեր գառնի գիղարտները Վենետիկի տնալ։ Չէ, գալիս են ստեղ ու ամեն անգամ ինչ-որ մի հատ sense հարց են տալի, որ հետո պարզվում է, սխալ ենք դժգոհ են ներ պատասխանից ու հետո մյուս ընդդիմությունն է այդ նույն հարցը տալի ու պետք է հետո փոխենք։ Լավ, իսկ այդ գանդոլաների պահը ճիշտ է, հա, որ ուզում եք տակ ազգային ժողովին։ Այո, կա տենց միտք, կարող է մինչև տարվա վերջ գանդոլաներ նվիրենք, 2-3 հատ, շատ չէ, շատ թանկ են մեր գանդոլաները Վենետիկյան։ Իսկ այսօր ներկայացնում ենք ձեր ուղարկած վերնագրերի առաջին շքերթը։ Ծիծաղելի վերնագրեր հայկական լրատվական կայքերից, որ մեր Facebook էջին ուղարկում եք դուք, իսկ մենք մեր ճաշակով դասավորում ենք եւ առաջին տեղը զբաղեցրածին տալիս ենք մեգաբաժակ։ Իդեպ էս էջը դեռ չունի անուն, նենց որ դուք էլ կպեք լավ անուն մտածենք իրաց։ Եվ այսպես այս շաբաթվա ուղարկածների մեգա շքերթի հնգյակը 5-րդ տեղում է Արփինեի ուղարկած վերնագիրը՝ հղի շան ֆոտոշարքը։ Միրոպ, ինչ որ մեկը իրա շանը հղի ֆոտոշարքար էր ու հայկական լրատվամիջոցը դրան անդրադարձել է։ Օ, մեկը չէ, գրեթե բոլորն են անդրադարձել։ Ինչի՞, կներեք, ինչի՞, գոնե հայա շունը կամ գոնե տերը։ Չէ, ուղղակի դե այդ օրը տենց անկապ էր ազգային ժողովում, ոչ մի քվրտոշ չէր եղել, մի բան պետք է գրեին։ 4-րդ տեղը զբաղեցրել է Նարեկի ուղարկած վերնագիրը, ԱՄՆ-ում զուգարան գնալու համար հատուկ հարսանեկան կիսաշրջազգեստ են ստեղծել։ Այսինքն ո՞նց, ինչ-որ sense ընտրուբիչկաներ, sense մտնում է։ Չենք խորանում, չենք խորանում։ Ու sense դուս է գալիս, հետո միտեղ հավա։ Չենք խորանում։ Լավ, լավ։ 3-րդ տեղում է Facebook user-ի ուղարկած վերնագիրը։ Հա, հիմա տենց էր մարդու անունը։ Բանասերն առաջարկում է հերացնել iBuben-ի տարերից 11-ը, ըստ նրա դրանք ավելորդ են։ Ու լիքը կարևոր տարեր առաջարկում հերացնել, այնտեղ Y-ն, P-ն, T-ն, F-ն, K-ն։ Պարոն Բանասել, ՈՒ-ը միտք է։ ՈՒ-ը։ Դե տենուֆեն առաջարկում էր հանել։ Երկրորդ տեղում է Մեսրոպի ուղարկած վերնագիրը։ Պետ եկամուտների կոմիտեն հանեց շորերը։ Հարկայինը հանեց շորերը։ Դե վերնագիրն է տենց։ Ա, գիտեմ, հաստատ են վերնագրերից ա, որ կարդում ես, հետո բացում ես, պարզվում է ինչ-որ ձանձրալի բան է։ Հա, բայց առաջարկում եմ չիմանանք իրականում ինչ ա եղել, թող ասես բարի, ասես ֆանտազիա մնա բոլորիս համար։ Հա։ Ինչի՞ դու որ հարկայինին առանց շորերի ես պատկերացնում, յուհու ռեակցիա է մոտդ։ Ես դու զուրաբային շորտիկով ես մտնայիր։ Օկեյ։ Եվ այս շաբաթվա հաղթողն է Արմենը հետևյալ վերնագրով։ Աշոտյանից բացի հրազդանը գործողվել նաև Չակ Նորիսը պարզաբանում։ Միրոպե, միրոպե, ով ասում ես այդ Աշոտյանի մասին վերնագիրի ուղարկել։ Արմենը, ոմն։ Կարող է։ Հա, դեք կգա մեգաբաժակ ստանալու կտեսնենք։ Դե ինչ, իսկ մենք սպասում ենք ձեր եկող շաբաթվա բոց վերնագրերին, բոցագրերին։ Վատանուն չի, կարող է քեզ էլ բոցագրեր։
Իսկ այժմ մեր ավանդական շնիկներ էջը։ Էջ, որտեղ մենք զրուցում ենք շնիկների մասին։ Բանն այն է, որ Կարլը կատարել է հետաքննություն մի շատ միստիկ գործով։ Երևանի ստերջացված շներից մեկը հղիացել էր։ Ու դա ինչպես դա լինում է, երբ ստերջացված շնիկը հղիանում է, Կարլը գնաց պարզի այդ ինչ պահա այնտեղ։ Վերջերս համացանցում հայտնվեց տեսանյութ, որում Dingo թիմը լրատվամիջոցներին ներկայացրեց այս շունիկին, որին գտել էին անմխիթար վիճակում Unigraphics ընկերության կողմից իրականացված ստերջացումից հետո։ Առաջին սենց մռութ պուպուշ փափլիկաս իրականը գնաց եւ հանդիպեց Dingo թիմի հետ։ Այս է շունիկն, որին լրատվամիջոցների ներկայությամբ վիրահատեցինք, այսինքն Unigraphics-ը փորը պատրել էր վերին շերտը ու բլանդել էր սովորական թելով։ Իրան ստերջացրել են։ Իրանք ասում են, որ հա, բայց մենք տարել ենք կլինիկա, լրատվամիջոցների ներկայությամբ ճիշտ տեղից ենք բացվածքը տվել, տեսել ենք, որ մկանը բացած չի, շարունակել ենք ստերիլիզացիան, որի ընթացքում պարզ է եղել, որ կենթանին երկու շաբաթական հղի է։ Ստերջացնելուց հետո շունիկը հղիացել է, միթե սա հրաշք չէ բարեկամներ։ Ինչ որ ուրիշ բաները ոչ թված է, շունը ջուրը կարող է գինի սարքի։ Չէ, ջուրը գինի չի կարողանում սարքի, միակ իրա ոչ թված լինել երևի անառեդիլայս։ Распашонки, потому что 2 օր անց ինձ զանգ եկավ, զանգեցին շանտերեր ու պարզվեց, որ ինքը նաև ընտանի է։ Ահա, անգամ ընտանիք ունի այս շունիկը, բայց իսկ տանջում էր հիմի հարց, միգուցե շունիկի հետ մեկ այլ հրաշքա կատարվել։ Կարող է իսկականից ինչ որ իրանք տենց ման չեն արել, տենց հերացրել են, ստերջացրել են այդ զվարանները ու էլի աճել է ինչ որ։ Երևի ջրել են 2 օր, երևի աճել է, կամ 2 շաբաթ մնացել արյանց մոտ ջրելու ընթացքում աճել է զվարան, արգանդ, վեղնավորվել է, զույգվել է, արդեն 2 շաբաթական հղույցուն ունեցել է, կարող է երևի հենց Լիլիթն է արել դա։ Եվ առաջին հետաքրքրասիրականը հանդիպեց Unigraphics ընկերության ներկայացուցիչ Լիլիթին։ Dingo-ն ասում է, որ այդ շանը դուք ստերջացրել եք, բայց ինչ որ հրաշքով այդ շունը հիմա ձագեր էր կարող ունենալ։ Իսկ Dingo-ի ասածը ձեզ համար վերին ատյանի ճշմարտություն է։ Բայց Dingo-ն փաստեր է ներկայացնում։ Փորձում ենք բոլոր իրենց վսկապներով կենթաններին, ովքեր գտնում են ահազանգում են, գոնե հասկանանք ճում կայով հիվանդ են, թե չէ, երեք արդեն մի շուն փողոցում է սատկել, 7 գտած շներից 3-ը արդեն կացարանում են մեզ մոտ սատկել ճում կայից, չհաջողվեց իրենց բուժել, որտեղ շատ ծանր վիճակում էին։ Դե իրենց մամլոխոսնակը ասում է, որ նման բան չկա, որ այս շները անգամ իրենց շները չեն, այն դեպքում, երբ իրենք պաշտոնապես հայտարել են այդ վսկապների մասին։ Հա, այդ վսկապները իրոք ապացույց է, իսկ ինչ կասի Լիլիթը այդ մասին։ Գիտեք ինչ, այդ մեր վսկապը կարելի ցանկացած տեղից գնալ, իվերջո մենք էլ ենք այստեղ խանութից գնալ, հասկանում եք, ու կապել ցանկացած կենթան։ Այնուամենայնիվ երևի կարելի էր մի փոքր ավել փող ծախսելու հատուկ վսկապներ ձեռք բերել, որ տարբերվի ցանկացած խանութում վաճառվածից։ Թե չէ, ասենց ես էլ կարամ այդ վսկապից կապեմ, ասեմ, որ ինձ վատ են ստերջացրել ու մեր մոնտաժնիկին մեղադրեմ, օրինակ։ Իսկ հնարավոր է, որ մենք այդքան վատ աշխատենք, հա ստերիլիզացնենք իբրև թե, բայց իրականում չստերիլիզացնենք ու Unigraphics-ի նշանը դնենք վրան ու բաց թողնեն։ Իմանալով հանդերձ, որ Unigraphics-ի աշխատանքները խոշորացույցի տակ դիտարկվում են կենթանասերների կողմից, հնարավոր է տրամաբանական է, պարզ չի, որ մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մեր աշխատանքը լավ երևա։ Ի, բա կարող է շունիկն ինքնին իրան ստերիլիզացնել։ Հիմա ստրեսի մեջ չի, իրան հոգեբան պետքա, որ ստրեսի։ Չէ, ինքը հիմա արդեն ստրեսի մեջ չի, որովհետև իրեն սիրող մաման, պապան, քույրիկը վերցրել են հետ։ Լեդի։ Լավագոնե շունիկը ստրեսի մեջ չի։ Վերադառնանք Լիլիթի մոտ ու հնչեցնենք իմ մեջ վարքյաններ շարունակ կուտակված հարցը։ Ոնց կամ հավատամ ձեր խոսքերին։ Ինչ եք Dingo-ի խոսքերին հավատում, իսկ իմ խոսքին չեք հավատում։ Եկեք, ես Dingo-ի խոսքին էլ չեմ հավատում։ Ոնց հավատամ ձեր խոսքերին։ Կարող ենք գնալ խոսել մեր մասնագետների հետ, կարող ենք գնալ մեր կլինիկա տեսնել, թե ինչպես են իրականացվում աշխատանքները։ Եվ այո, Կարլը մոտ ապագայում կգնա ընկերության կլինիկա, կխոսա մասնագետների հետ եւ կապացուցի կամ չի ապացուցի Unigraphics-ի խոսքերի իրավացիությունը։ Իսկ առայժմ այսքանը։ Կարլ հատուկ առաջին կենթանաբանականի համար։ Մշակութային լուրեր, կրկեսը, չկա դեռ, դեռ չկա։ Այո, հա, սպասում ենք, բայց դեռ չկա։ Վերիշենք ինչպես էր սկսվում շինարարությունը 2011-ին։
Օգոստոսի 1-ից կսկսվեն Երևանի կրկեսի շենքի վերանորոգման աշխատանքները, որոնք կտևեն 2 տարի։ Կրկեսի կառուցումից 1962 թվականից հետո սա առաջին հիմնովին վերանորոգումն է։ Ոչ մի ձևի ուշադրություն շենքին, ձմեռը ցուրտ, ամառը շոգ։ Այս պայմաններում կենդանիների համար չկան պայմաններ եւ այլն չեմ ուզում։ Այս հենց էլ ամեն ինչ սկսվում էր։ Ու եթե չհասցրեցիք լսել, նորից լսենք, քանի տարի պետք է տևեր շինարարությունը։ Օգոստոսի 1-ից կսկսվեն Երևանի կրկեսի շենքի վերանորոգման աշխատանքները, որոնք կտևեն 2 տարի։ 2 տարին լրացավ 2013-ին, բայց իմ իմանալով, Նորեկ ջան, 13-ին դեռ չէր ավարտվել շինարարությունը։ Դա ես եմ այդ լսել, հա, չի ավարտվել։ Հա, ու դե քանի որ կրկեսի տեղ չկար, ասես մի հատ լուծում որոշեց տալ կրկեսը։ Մենք հյուրախաղեր կկազմակերպենք արտագնամ։ Կգնանք շրջանները, Ղարաբաղ։ Դե մարդիկ էլ մտածեցին 2 տարի է, էլի կշրջենք, բան, հետո կկառուցվի, կգանք հետ։ Հետո եկավ 2015 թվականը։ Մենք ունենք 2 շրջիկ խմբեր, որոնք մարզերում հատուկ բեմադրություն են կարել նվիրված Հինգի Բարյանի, նրա նովելների թեմայով, հատուկ այսպես երաժշտություններ, հատուկ համարներ եւ շրջում ենք բոլոր մարզերում։ Այո, մինչեւ հիմա շրջում են։ Մարզերը արդեն հոգնել են կրկեսից, ասում են, ամառ հոդուկ ցիրկ չեն, գնացեք տուն։ Մարզի բնակիչները, մարզիկները ահազանգում են կրկեսի գերդոզավորման մասին, կոչ անում արագ կառուցվի այդ կրկեսը գնա։ Բայց արդեն 2015-ն էր ու դեռ սարկած չէ։ Տելի չքան սպասենք։ Քիչ էլ սպասեք, ճիշտ է ուշանում է, այ հիմա արդեն երրորդ հարկն են կառուցում, լայնամասշտաբ գումարային հարցը լուծվել, ես չեմ ուզում հիմա շեշտեմ ճիշտ օրը, ժամկետն է, բայց նախատեսված է մյուս տարվա վերջը, որպեսի բացում լինի։ Մյուս տարին այս տարի է, մնաց մի քանի ամիս պաստորեն, սպասենք։ Բամփեր ենք, իսկ կենթանիները ուր են հիմա։ Բա նարեք։ Կենթանիները հյուրախաղերի, բոլոր կենթանիները հյուրախաղերի։ Արյուծը Վայոց Զորում է, տեղի թատրոնում Համլետ է խաղում, Փիղը Սյունիքում Պղնձամոլիբդենի գծով է աշխատում, Արջերն էլ ներքին Չարբախ, մեքենաների Ռասկուլաչիտ նրանում։ Դե բայց մեղք են, իսկ երբ կկարողանան հետ գալ։ Ասեց մարդ 2016-ի վերջ։ Այդ անցած տարիերից, իսկ հիմա արդեն Շինարարությունն առաջ է գնում, վերջն էլ մոտ է։ Պետրոսյանի դիտարկմամբ 2017-ի հոկտեմբերին այս շահագործման կհանձնվի։ 2017-ի Բայց քիչ առաջ 2016 էր։ Դա քիչ առաջ էր։ Եղավ, ոչինչ, ավելի լավ է ուշ լինի, բայց նուշ լինի, ի՞նչ նուշ։ Թեև շենքը դեռևս պատրաստ չէ, սակայն Սոս Պետրոսյանը հստակոն են գիտի սցենարը, որով տեղի է ունենալու բացումը։ Բացի այդ, մինչև 2021 թվականը կա նաև դերասանների ցանկը, որոնք այստեղ ելույթ են ունենալու։ Եթե իհարկե մինչև 21 թիվը բացվի կրկեսը։ Լսի, ի՞նչ ես այդքան ոգևորվել կրկեսի հարցով։ Որտե՞ղ 2 ամիսա կարողի խոստանեմ կրկես տանեմ ու չի Չեմ կարող։ Լավ, լավ, ուրեմն բոլորը սպասեն կրկեսի բացմանը այս տարվա վերջում։ Մյուս տարվա։ Դու կամ մյուս։ Մնացեք մեզ հետ եւ տվեք մեզ մեր կրկեսը։ Մյուս տարի ինձ ֆմա կասեն, որ տարում կբացվի։ Որ արջերն եմ ուղղակի խղճում, ներքին Չարբախում Ռասկուլաչիտի գործ, դա շատ դաժան բան է։ Դա պոզ դուս ինչ փող են բռնում։ Դե այլևս ոչ մեկին չենք խափելու, եկավ այդ օրը։ Մենք կխնդրենք հիմա միացնել հարցազրույցը մշակույթի նախարարի հետ։ Տրեն։ Հա, միացրու։ Ինչ է նշանակում ֆորմացե կոմպլիտ։ Դա նշանակում է նախ որ ինչ որ մեկը մահանալու է այսօր եւ որ վիդեո բոցնենք հիմա նաեւ։ Սերիոս տայտողներ, ես հիշեցնեմ, որ մեր եթերում Գոր Վարդանյանն է, որը ճուզեցավ ժողովրդի լեզու ասած զերուշ կպնել իմ հետ, որպեսզի ստուգենք թե իրոք Ինքը տես է, հաղթանակ ուղակի փոխանցեց։ Չէ, տես բան չկա, հաղթանակ փոխանցել պետք չի։ Շանս կա, մի հատ ստուգելի գորելի։ Դուք հաղթել եք։ Վերջ։ Just a jackknife. Where's all of my kid the baby? And he keeps him out of sight. You know where that shark bites.